Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, սիրելի համակիրներ, նախ շնորհակալություն այսօր միջոցառման ժամանակ, Դաշնակցության հարավակի ժամանակ բազմաթիվ մարդիկ մոտեցան, բոլորի հետ ծանոթացանք, պարզվեց շատ մեծականակ հետևորդներ ունենք ու լիքը մարդ իր աջակցությունը հայտնեց և ես որոշեցի մի փոքր այդ աջակցությունը չարաշահեմ, ուրեմն ժողովուրդ շատ կարևոր բան է տեղի ունեցել. Վաղը ժամը 11-ին Բաղրամյան պողոտայի վրա դեպի Բանի կողմից, Բաղրամյան պողոտայի կողմից դեպի ընդունարանը ազգային ժողովի հավաքվում ենք մենք բոլորով, մեր թիմակիցներով, շտաբ հավաքենք մենք հավաքում ի ընդդիմություն, հա, Սորոսի, ու կբացատրեմ, վաղը ընդեղ լինելու են Սորոսներից բոլորը. Ում գիտեք, այդ Սորոսների վաստակները, բոլորը հիմնականում այդ գլխավոր խաղացողները լինելու են, ազգային ժողովում են լինելու, իմ տեղեկություններով նաև լինելու է սոր գլխավոր Սորոսական Լարիսա Մինասյանը, ով որ զբաղվում է Ջորջ Սորոսի այսպես փողերը բաժանելով ու մարդկանց հավաքագրելով. Ինչով է շատ կարևոր վաղվա հավաքը, հիմա բացատրեմ ձեզ ինչը վաղը տեղի ունենալու, շատ կարևոր իրադարձություն, վաղ անցումային արդարադատություն կոչեցյալի քննարկումներն են, ուրեմն քննարկումների մասին թող մասնագետները խոսան այդ անցումային արդարադատության, դրա վատ և լավ կողմեր, եթե կան լավ կողմեր իհարկե, դրանց մասին առանձնապես մասնագետներից լավ կողմեր չեմ լսել, բայց այդտեղ հարցը ուրիշ բան է, հարցը այն է, որ անցյալ տարի հուլիսին Սորոսը, Տիկին Լարիսան, Հայաստանը հրավիրել անցյալ տարի հուլիսին Կարանզա ազգանունով փորձագետի, այսինքն Սորոսը, Ջորջ Սորոսը, ուշադրություն, հրավիրել է Կարանզա անունով փորձագետի և տարել է Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման, այդ մասին տեղադրվել է կառավարության կայքում հաղորդագրություն և նկարներ և շատ հետաքրքիր բան եմ ձեզ հիմա ասում, չի տեղա գաղտնի են պահել Կարանզայի անձը, այսինքն այդ ֆոտոների մեջ, կառավարության դրած ֆոտոների մեջ չի եղել Կարանզային, ես ուզում էի տեսնել էլի, ով ում ա բերել Սորոսը, իրանք թաքուն են պահել, այսինքն նկարը չեն դրել կառավարության կայքում, բայց Կարանզան իր Twitter-յան էջում նկարը դրել է, ես այդ նկարը ունեմ, կտեղադրեմ կոմենտների տակ, որտեղ Տիկին Լարիսան, Սորոսի ներկայացուցիչը Հայաստանում, Նիկոլ Փաշինյանը, մեր վարչապետ և Կարանզա ազգանունով այդ փորձագետը, ում որ հրավիրել է Լարիսա Մինասյանը, ջերմ զրուցում են անցումային արդարադատության ներդրման մասին։ Հիմա վաղը այդ Կարանզան եկել է Հայաստան, էլի ինքը շատ այնպես ուզում են մեզ ներկայացնել, որ ինքը այնպես բարի պապի է, ով այնպես անհանգստանում է Հայաստանի մասին, ինքը այնպես գալիս է ու մեզ ինչ-որ բաներ է ասում, բայց իրականում ես ձեզ գիծը տալիս եմ ու ասում եմ, որ ինքը Սորոսի կողմից մեր անողնաշար իշխանության վրա փաթաթված հերթական, այսպես ասեմ, փորձագետն է, ով գալու է հիմնահատակ ավիրի մեր բանը, օրենսդրական դաշտը, դատա իրավական համակարգը ու հիմնականում այս Սորոսների կողմից, որ իրանք գնում են ինչ-որ երկրում, սկսում են այդպես աշխատանք իրականացնել, վերջում անպայման այդ ամեն ինչը ավարտվում է քաղաքացիական պատերազմով։ Ես հուսով եմ, որ մարդիկ, ովքեր ինձ լսում են, ովքեր ինձ հետևում են, հասկանում են, որ ես հենց ընենց ոչ մի բան չեմ ասում, այսինքն ես այն բայղուշներից չեմ, էլի որ հելնեմ տենց են, որ բան, հեսա քաղաքացիական պատերազմ գլինում է, ես ես կոնկրետ օրինակները կարամ բերեմ բազմաթիվ, հիմա այս պահին լայվով չեմ ասի, հետո տեքստային կներկայացնեմ լիքը, օրինակներ կբերեմ, որտեղ այն երկրներում, որտեղ Սորոսը անցել է, տեղ է դարձել է վերջում քաղաքացիական պատերազմներ, մեծ արյունահեղություններ, տասնյակ հարյուր հազարավոր զոհերի հասնող բախումներ։ Հիմա ես ֆիքսենք, որ ես բայղուշ չեմ ու ես դա չեմ ասում, որ որտեղ այնպես ուզում եմ, որ չոր տպավորություն թողեմ, բան, ես ձեզ ասում եմ, վաղը հենց սկսվում է այդ պրոցեսը, վաղը սկսվում է մեր երկրի մեր պետականության բռնաբարման հաջորդ փուլը և մենք ուղղակի իրավունք չունենք այդ ամեն ինչին կողքից նայելու։ Դրա համար բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր մոտեցան, բոլոր այն մարդկանց, ովքեր ինձ անընդհատ գրում են, ինչով օգնենք, ինչով ձեր կողքին ենք, պարոն Մալյան, եւ այլ, ես խնդրում եմ վաղը ժամը 11-ին առավոտյան լինել ազգային ժողովի ընդունարանի մոտ, դրան մոտ, այդ Բաղրամյան պողոտայի կողմից։ Մենք միասին փորձենք ցույց տանք, մեր անողնաշար իշխանությունը արդեն ոնց հասկացա լրիվ պարկել է Սորոսի տակ, մենք պետք է փորձենք, այդ ինչ չի անում, մեր անողնաշարները չեն անում,
Հա իրանք սարը զբաղված են ինչ-որ սելֆիներով բանով, բայց մենք ստուգեք այդ պետությունը մեր ընդհանուր է, էլի։ Այնպես չէ, որ իրանք առանձին է, մեր առանձին է, որ մենք սկենք, սենց բոլորով սկելու ենք, սենց բան եմ բարձ եմ ուզում բացատրեմ, հա՞ ձեզ։ Դրա համար մենք այն մարդիկ, ովքեր որ այս վտանգը տեսնում են, այս քաղաքացիական պատերազմի, երկպառակման, այդ ամեն ինչի վտանգը որ տեսնում են, որը մանրամասն ես նաև փորձագետների ներգրավմամբ կփորձեմ այդ ամեն ինչը բացատրել, հա, ես կհրավիրեմ նաև մարդկանց եւ իմ եթերով թեկուս կամ չգիտեմ, կխնդրեմ Արտուրը, Դանիելը թող adekvat գան այդ մարդիկ, Արտուրն էլ իրենց ընդունի, կխնդրեմ, որպեսզի այդ փորձագիտական կարծիքն էլ դուք լսեք, ժողովուրդ։ Սա խաղ պարչի, սա կատակ չի, սա սթից իշոր, ես ինձ ինչու պանիկա չի։ Սա կոնկրետ պետականակորցանար բանա, պրոցեսա, որը վճարվում է, հասկանում եք։ Այսինքն մարդիկ փող են տվել, որ մեր պետությունը կործանվի։ Ուրիշ որ մարդիկ ուրախությամբ այդ փողը վերցրել են Հայաստանում եւ ուրախությամբ կործանում են, բայց արդեն ոչ թե մենակ իրանց պետությունը, այդ պետությունը մեր բոլորինս է, այսինքն նույնիսկ այն մարդկանց, ովքեր պրոստ ամեն օր գնում են գործի գալիս են ու մի օր գնում են գործի, տենում են այդ գործի տեղը փակ արդեն էլ չկա, որտեվ այնտեղ արունահեղությունն է փողոցում հիմա տեղի ունենում։ Սա այսպես վկրացի եմ ես ապացատրում։ Իհարկե, սա նաև մարդկային մի հատ խումբ կա Հայաստանում, որ իրանք դա երազանքն է, իրանք այդպես աբիժնիկ, իրանք ոնց ասեմ, իր անցյալով ապրող այդպես ինչ-որ մարդկանց խումբ է, ովքեր որ ամեն գնով ինչ-որ վրիժառություններ կամ բաներ ազում ու չի ուզում հասկանալ, չնայած այդ խմբի մեջ էլ կան լինում են պատահում են նորմալ մարդիկ, համենայն դեպս կուզենամ դրանք հասկանան, այդ նորմալ մարդիկ հասկանան, որ հիմա այս պահին այդ աբիժնիկության ժամանակը չի, այս պահին այդ անցյալով ապրելու, անցյալը փաթաթանալու ժամանակը չի, այդ ֆակտորից օգտվում են դրսի ուժեր ու բավական լուրջ են օգտվում։ Նորից կրկնեմ, ասածս խնդրում եմ, վաղը առավոտյան ժամը 11-ին ես էլ ընդեղ կլինեմ, միասին լայվ կմտնենք, ժողովուրդ ջան, ավելի մոտիկից կծանոթանանք ու հետ ծանոթենք, իսկ ին բոլոր ծանոթներին անուն առ անուն չասեմ, խնդրում եմ, բոլորով կլինենք 11-ին ազգային ժողովի դիմաց Բաղրամյան պողոտայի կողմից այդ ընդունարանի մոտ հավաքվենք, այդտեղից արդեն այդ բանի մոտ, այդ ճաղավանդակի մոտ բան կանենք, կկանենք, միգուցե նաև կմտնենք ազգային ժողովի այդ տարածք, այդ այգին, չգիտեմ, այդտեղ հիմա բաց է, փակ է, թե դին մենակ Նիկոլի համար են բացում, ի խոսքը վաղ է, դել միացած ընդհանուր կհասկանանք։ Ժողովուրդ ջան, մենք իրավունք չունենք, նորից եմ ասում, որպեսզի ամեն մեկը չկենտրոնանաք ձեր մանր խնդիրների վրա, գնաք ձեր մանր խնդիրներով, ամեն մեկը ձեր փայ խնդիրով եթե բողոքներ անեք։ Հիմա ասում եմ, վաղը եկեք ազգային ժողովի դիմաց, վաղ ժամը 11-ին Բաղրամյան պողոտայի կողմից։ Շնորհակալություն, հուսով եմ իմ ասածը իր ազդեցությունը կունենա ձեր մոտ։